Ուստի մեդիան ներկայացնում է. Կա արտաքին վտանգ, հիշիր պատերազմը։ Կա այդ վտանգը զինաթափել կարողանալու այդ վտանգին հաջողությամբ դիմագրավելու խնդիր։ Կա ուրեմն կարող եւ իմաստուն առաջնորդի եւ առաջնորդության պահանջ։ Ամեն ժողովրդի մեջ կան իր հողարի ու ցեղի ուժը։ Կարող առաջնորդը նա է, ով գիտի, թե արտաքին վտանգի ժամանակ ինչպես իր ժողովրդի մեջ արտնասնի այդ առյուծը։ Եթե ժողովուրդները մասնավորապես մեծ վտանգների ժամանակ սպասում են մի հրաշագործ փրկչի, ապա իմաստուն ժողովրդավարը, զանգվածների հոգեբանությանը ծանոթ առաջնորդը, միշտ հաշվի առնում ժողովրդի խորհրդապաշտությունն ու ըստ այն ըմել կազմակերպում նրա փրկության գործը։ Ուժեղ իմացականություն, մեծ եւ բոլորանվեր ծառայություն, ահա իրական առաջնորդը։ Նրա ներկայությունը ազնվացնում է հոգիները, թեև տալիս գոտեպնդում։ Նրա շնորհիվ անկարելի համարվածը դառնում է ուղղակի դժվար, դժվարինակարելի։ Շքեղ երազները դառնում են նպատակ եւ երջանիկ իրականություն։ Պիտի գա, դեռ պիտի հայտնվի նոր հայը, որպես ազգային ղեկավար զինվորականի, պետական մարդու եւ մշակութային գործչի դերերում։ Նա կգա, կհայտնվի նոր էությամբ, զերծ հին թթխմորից ազատ, դարավոր ստրկության ախտերից, որպես ցեղային նոր բարոյականության մարդ։ Անձնական երջանկության վարդապետությունը, ահա թշնամին մեր ցեղի հավաքական երջանկության։ Այդ կարգախոսով նոր հայը ձեռնոց կնետի մեր ցեղը մաշող հին բարոյազուր հասկացողություններին։ Ազգերի մեջ միայն ճապոնացին է ասել, եթե խորապես գիտակցենք, որ սերը դեպի հայրենի երկիրն ու ժողովուրդը ավելի մոտ է կանգնած մեծ ու գեղեցիկ արևին, քան մեր հայրենիքի ամենաբարձր լեռները, այն ժամանակ մահը մեզ համար թռչունի փետուրից էլ թեթև կթվա։ Այսպես պետք է լինի վաղվա հայը։ Միայն այսպիսի բարոյականով առաջնորդվող հայությունը կարող է ապահովել հայ ազգի տեղն արևի տակ։ Եվ մեր եղած ուժերով, եղած հնարավորություններով պիտի համախմբվենք, պիտի ձևավորենք ազգային կառավարություն։ Բաժանորդագրվեք Դիր Մեդիայի ալիքին։